Un pescador usa campo e espacia sumo, porque até Ucrânia se leva o comum. E esta vez tem a bocha que não chama tinha ismo do ani, vrasani, e news balcã e que não é só matar não chama tinha tinha et michava ele tá ora no tá gostando por sumo a causa can mi gizel e tá né dem aiastan ora e espet que a sen porque a mana judi que chama mas assim que Rusastan e tico com nas balcã caiu chama paragai նամ չունեն պատվիրատներ են տեղ, դան ու խոսել ու ասել, որ այն նրանք ինչ վատն են տեսեք ինչ անում, բայց գնալ ու եղպայրական տարբեր տեսակի համաձայնագրեր ընկրեք նրանց հետ, զենքի այլ համագործակցությունների, հա գնալ տանկերն են ուծել Ռուսաստանից, չգիտեմ, S-300-ն են ուծել, փորձել նորագույն այդ տեխնոլոգիաները գնել, ասելով, որ մենք եղպայրական ռազմավարական գործընկերներ ենք, բայց գալ այդպիսի պլատֆորմում հակառուսական հայտարարություններ ու Ռուսաստանի դեմ աշխատել։ Սա ուղղակի բոլորն են դա տեսնում, մոտոր մանը ժուլիկություն է, ուրիշ չէ։ Որ Հայաստանի դեմ նույնպես է հակառուսական քարոզը տեղի ունենա։ Որ այսինքն դու բոլորը տրամադրված եք Ռուսաստանի դեմ, հա, այ իրանք էլ են ծել, իրանք էլ ապրում Ռուսաստանը։ Բայց մենք տեսնում ենք այդ պլատֆորմներում ինչպես են նրանք միասին աշխատում կամ ինչ համագործակցություն կա կոնկրետ ռազմական զենքի վաճառքի կամ սպասարկման վրա։